Դեմ լալս որ քեզ չխանգարի ու դեմոնստրացիան անեմ որ ամեն դեպքում աղմուկ չլինի ընթացքում եկամ վերջում կխոսամ ոչինչ տենց կանենք հա նեք ջան բայց ընթացքում կողքից արմին падերշկա գիտեք ոչինչ ես որ չեմ խոսել չխառնում ես հանգիս դու ասա ես կթերթեմ դեմոնստրացիա հա բայց միացրա դեմոնստրացիա Սկսեցինք։ Առաջինը ուզում եմ խոսել, նախ ասեմ, որ այսօրվա մեր Skype-ի թեման մեր 8-րդ կատալոգի նորույթներն են եւ ակցիաները։ Շատ-շատ հրաշալի ակցիաներ ունենք, մեկը մեկից լավը։ Հիմա հիմա առաջինը ուզում եմ նշել նորեկի նվերը, թե ինչպեսի նվեր կստանա մեր նորեկը, գրանցվելով եւ օգտվելով այս կատալոգի ընթացքում։ Ասեմ, որ այս կատալոգի ընթացքում մեր նորեկի նվերը դա հրաշալի մի հավաքածու է, որն իր մեջ ներառում է դեմքի համար նախատեսված արևապաշտպան կաթիկ, ջրակայուն սևաներ, արևապաշտպան քսուկ դեմքի համար եւ պայուսակը իրենց շոփեր պայուսակը բայց որպեսզի մեր նորեկը նվերը այս տանա պետք է գրանցվելուց հետո մայիսի 24-ից մինչեւ հունիսի 13-ը կատարի գնումներ ներքին գներով 12590 դրամից սկսած Եվ հաջորդ կատալոգի ընթացքում արդեն այս հավաքածուն կստանա ընդամենը 10 դրամով, իսկ հաջորդ կատալոգը դա հունիսի 14-ից հուլիսի 4-ը ընկած ժամանակահատվածն է, պետք է կատարի նվազագույնը 9550 դրամի պատվեր, որպեսզի 10 դրամով ստանա մեր նվերը։ Ռուսաստանում մի փոքր այլ է մեր նվերը, անջան թերթի։ Ռուսաստանի մեր նվերը դա լվացքի համար նախատեսված փոշին է եւ արթուկելու հեղուկը, որի շնորհիվ կարողանում ենք նույնիսկ ամենաճմրթված շորը առանց որևիցե արթուկի նույնիսկ իր վրա շորի վրա ցողելով միանգամից հարթեցնել, սակայն այստեղ պայմանները մի փոքր այլ են, պետք է նվազագույնը կատարի 1290 ռուբլու պատվեր, որպեսի մյուս կատալոգի ընթացքում, մյուս 9-րդ կատալոգի ընթացքում նորից ստանա նվերը 1 ռուբլիով նվազագույն պատվերի դեպքում։ Ահա, իրականում շատ-շատ լավ նվեր է, երեխեք, լվացքի փոշին էլ ուզում եմ նշել, որ առանց սուլֆատների, առանց քիմիական նյութերի է եւ շատ լավ մաքրում եւ շորերի գույնը պարզեցնում է։ Այլ երկրներում եվրոպական մեր նվերները մի փոքր տարբեր են, այստեղ արժեքներն է տարբեր, նվերները ինչպես Հայաստանին է նույնն են, այսինքն արևապաշտպան կաթիկն է իր մեջ ներառում, սևաներկը, ինչպես նաև դեմքի քսուկ արևապաշտպան, սակայն գումարները արդեն իսկ այստեղ համապատասխան, օրինակ Ուկրաինան 559, Գրինվեյը, Բելարուսը 42 եւ այսպես նորից սակայն նույն պայմաններով, այսինքն նվազագույն պատվեր պետք է կատարեն, որպեսզի մյուս շրջանում, մյուս կատալոգի ընթացքում նվազագույն պատվերի հետ ստանան իրենց նվերը։ Ուզում եմ այստեղ խոսել մեր շատ կարևոր եւ շատ լավ ակցիայի մասին, եվրոպական երկրների համար նախատեսված, դրանք Իտալիան են, Բելգիա, Նիդերլանդներ, Պորտուգալիա, Ֆինլանդիա եւ Իսպանիա։ Այստեղ մեր նվերը ոչ միայն գումարային է, նաեւ այս հավաքածուներն են կարողանում նվեր ստանալ։ Այսպես է, օրինակ Իսպանիայում մեր նվերը այսպեսին է, պետք է կատարենք այս կատալոգի ընթացքում կատալոգի գներով 60 եվրոյի պատվեր եւ կվճարենք արդեն իսկ 18 եվրո, այսինքն դուրս կգա 20% գիծնի նվերից։ Հաջան Շատ շուտ գրանցեց դրանից։ Գիտնի մեր
60 եվրոյի կատալոգային պատվեր կանենք, սակայն կվճարենք այս դեպքում արդեն իսկ 18 եվրո։ Այսինքն գույև գումարային է այս դեպքում մեր ակցիան, իսկ հաջորդ պատվերի դեպքում, հաջորդ կատալոգի ընթացքում, այսինքն մայիսի 24 մեր մյուս կատալոգի ընթացքում իրենք կստանան նաև մինիմալ պատվերի հետ մեկտեղ մեր հավաքածուն։ Նորից դեմքի կաթիկը, դեմքի կրեմն ու սևաներկը։ Ավելի հարմար է, ինչպես նաև ուզում եմ հենց այս պահին խոսել, Թերթյան ջան, ինչպես նաև ուզում եմ խոսել Իսպանիայի մեկ այլ հրաշք ակցիայի մասին, որ եթե մենք ունենանք տնորեն Իսպանիայից, այսինքն կարողանանք մենք մեր նորեկին 6 կատալոգի ընթացքում դարձնել տնորեն, եւ մեր նորեկը եւ նորեկի մեր թիմ վերող մարդը, անձը, հովանավորը, այսինքն կստանան 1000 եվրո պարգևավճար, այդ իսկ պատճառով պետք է շատ-շատ լավ աշխատենք Իսպանիայի եւ Պորտուգալիայի հետ, քանի որ այդ ակցիան այդտեղ է գործում։ Ահա, մեր կատալոգի շատ լավ ակցիաներ ունենք այս կատալոգի ընթացքում, մեր ակցիաներից են Expert Shark-ի Hard Bronze արևայրուքը, այն ապահովում է արևայրուքի հարթ եւ բնական երանգը, հենց առաջին իսկ իրարումից, եւ երբ մենք իրարում ենք մաշկի վրա, անմիջապես ներծծվում է, փափկեցնում է, եւ առանց տեղ-տեղ հետքերի է արևայրուքը մեր ստացվում։ Շատ հրաշալի նվեր է, որը նորույթ է մեր ընկերությունում, այս կատալոգի ընթացքում է նորույթը, եւ քանի որ ամառ է արդեն, իսկ բնականաբար բոլորս է սիրում ենք արևայրուք, եւ ցանկալի է օգտագործել, որպեսզի մեր արևայրուքը ավելի հարթ լինի, ավելի գեղեցիկ լինի, ոչ թե ինչ որ բծերի ստացվի։ Մեր հաջորդ նորույթներից է դա Glam Team Shark-ի Do the Best սերիան, այսինքն արա ամենալավը թարգմանաբար, եւ այս սերիան իր մեջ ներառում է կոպերի պրայմեր, ամբողջ դեմքի պրայմեր, ֆիքսատոր, հարթեցնող պրայմեր, եւ այս շարքը հրաշալի կերպով նախապատրաստում է դեմքը շպարվելուն եւ ապահովում է երկար եւ դիմացքուն շպարի տեսքը։ Այսինքն ամառվա օրերին, երբ մենք դեմքը մեր մշակում ենք այս շարքի պրայմերներով, այս շարքի ցանկացած միջոցով նախապատրաստում ենք դեմքը, արևի ճառագայթներից, շոգից, եղանակային տարբեր պայմաններից մեր շպարը ավելի երկար է դիմանում, այսինքն չի թողում, որպեսզի մեր շպարը հոսի, չի քրտնացնում դեմքը, չի լղոզվում, եւ այս դեպքում մենք շատ հրաշալի ակցիայով կարող ենք ձեռք բերել մեր նորույթը, սա նույնպես նորույթ է Faberlic Shark-ի, Glam Team Shark-ի, Faberlic-ի Glam Team Shark-ի, եւ նորույթը այս դեպքում մենք կարող ենք ձեռք բերել 40% զեղչով։ Մեր մյուս հրաշալի, շատ հրաշալի ակցիաներից է, անջան, մի հատ էլ, մեր մյուս շատ հրաշալի ակցիաներից է այս դեպքում նորույթը 40% զեղչով կարող ենք ձեռք բերել մեր կոպերի եւ հոնքերի համար նախատեսված ստվերաներկերը։ Ավելի հարմար է, քանի որ ավելի փոքր չափով է, եւ շատ հարմար է տեղափոխման համար, ինչպես նաեւ այն կարող ենք ընտրել, մենք իր մեջ ներառում ենք 2 տարբեր պալետաներ, պալետաները ներառում իր մեջ, օրինակ տարբեր երանգների պալետաներ, այստեղ կա վարդագույն նուդը եւ ավազային նուդը, ըստ ճաշակի, ըստ դեմքի գույնի մարդիկ կարող են այստեղից ընտրել։ Շատ հրաշալի նորույթ է, որը հաստատ խորհուրդ կտամ, ես ինքս նշանեմ, որ պետքա պատվիրեմ։ Համարցակ կանանց համար մեր մյուս հրաշք, շատ հրաշք նորույթն է, այստեղ մեր Վալկիրիա շարքի պարֆումերացված դաջվածքներն են, որոնք կարող ենք ձեռք բերել 50% զեղչով։ Առաջին անգամ են նշեմ եւ ասեմ, որ իրենք շատ երկար են պահպանվում մաշկի վրա, շատ, սակայն երբ մարդ ցանկանում է մաքրել, շատ արագ էլ կարող է հեռացնել առանց որևիցե խնդրի, ցանկացած յուղով կամ կաթիկով այն կարելի է մաքրել, հեռացնել։ Մեր մյուս նորույթը սա է, եւ դոկտոր Կոր հրաշալի բաժինը, այս բաժնի մասին շատ կարող եմ խոսել, քանի որ բոլորս էլ ունենք տարբեր
ապրելով տարբեր կլիմայական պայմաններում, այսինքն որևից է տեղ խոնավ է, մյուս տեղը ավելի չոր է, այս բաժինը մեզ շատ-շատ օգնում է, որպեսզի մեր դեմքի ճարպային շերտը ավելի հարթեցվի, այսինքն ճարպը նվազեցնում է ճարպի առաջացմանը, որի հետևանքով այդ ճարպի հետևանքով, քանի որ տարբեր բշտիկներ են առաջանում, չի թույլ տալիս։ Այս նոր դոկտոր Կորո բաժինը 53%-ով նվազեցնում է քորի ինտենսիվությունը և 44%-ով էլ թեփոտության ինտենսիվությունը։ Նշեմ, որ բացի այս նորույթներից, իր մեջ կա նաև, օրինակ, ես ինքս օգտագործում եմ կետային քսուկը։ Այսինքն, եթե պետք չի ամբողջ դեմքը օգտագործել կամ գլխամաշկի ինչ-որ հատված, կետային կարող է որևիցե կետում առաջացած խնդրի դեպքում արագ օգտագործել և միանգամից նկատելի է դառնում արդյունքը։ Ցանկանում եմ խոսել մեր մյուս նորույթից, դա մեր Dream Therapy շարքն է, ունենք այս շարքից մի քանի նորույթներ, տեսեք, այս շարքը իր մեջ ներառում է մելատոնին, որը մեր քնի հորմոնն է, ապահովում է մեր քնի հորմոնը, այսինքն, քանի որ բոլորս էլ երազում ենք քնելու առողջ քնի մասին, այս շարքի բոլոր միջոցները օգտագործելուց կամ ցանկացած միջոցը օգտագործելուց կարող ենք ապահովել մեր քունը, առողջ քունը եւ արդեն թարմ արթնանալու ցիկլը, այսինքն կարգավորում է առողջ քնի եւ թարմ արթնանալու ցիկլը։ Նշեմ, որ այս շարքը հրաշք միջոցներ ունի, ինչպիսիք են օրինակ կոպերի շիճուկը, գիշերային դիմակը, գիշերային կրեմը, միստը, բոլորն էլ հրաշք են և հաստատ խորհուրդ կտամ բոլորին, ովքեր որ նամանավանդ ունեն քնի հետ կապված որոշ խնդիրներ։ Մյուս մեր հրաշք միջոցը դա Global Oxygen շարքի շիճուկն է։ Քանի որ ինքներս գիտենք, որ Faberlic ընկերությունը ամբողջ աշխարհով մեկ առաջինն է, որը արտադրում է թթվածնային կոսմետիկա, և որը շատ անհրաժեշտ է մեր մաշկի համար, առհասարակ մեր թարմ տեսքը ապահովելու համար, տեսեք, մեր նորույթը այս պահին շիճուկն է, որն ապահովում է 26%-ով ավելի առազգական դինելը դեմքի, 29%-ով ավելի հարթեցնում է մաշկը, 23%-ով ավելի պակասեցնում է կնճիրների առաջացմանը։ Շատ միջոցներ ունենք Global Oxygen-ից, ինչպիսիք են օրինակ կրեմները, գիշերային, ցերեկային, դեմքի սպրեյը, և նշեմ, որ շատ կարևոր հրաշք միջոց է այս շարքը հենց, և կարծում եմ ամեն մեկը պետք է ունենանք այս շարքից խնամքի միջոցներ մեր տան համար, քանի որ իրենք ապահովում են մեր դեմքի համար, քանի որ իրենք ապահովում են, օգնում են, որպեսզի ավելի լավ ակտիվացվի կոլագենի և սպիտակուցային սինթեզը, ինչպես նաև բարելավում են մեր մաշկի երանգները, թաքցնում են հոգնածության հետքերը և ավելի երիտասարդացնում են մեր մաշկը։ Երեխեք, եթե ավելացումներ լինեն, ընթացքում օգնեք, արեք։ Ես օրինակ չեմ ուզում քեզ ուղղակի ընդհատեմ, այնքան հավես ես խոսում։ Չեմ շեղվի, արխային նեկ ջան, ասա։ Լավ, ասեմ ուրեմն, սենց քանի որ միացրեցի, այն ինչը որ օգտագործեցի, երեխեք, հիմա կարամ ձեզ մի քանի բան, քանի որ երեք եմ պատվերը ստացել, հլը չեմ բանը, չեմ նկարել, ուրեմն չեմ բացել, ինքս էլ մեջ կողքս դրված է Glam Team-ի ծեները, իմը վարդագույն նյութներ, կարծեմ, ինքը վարդագույն նյութներա մեջ պարունակում, եթեք շատ հավեսն են իրանք, ինձ շատ դուր եկավ, ես չփոշմանեցի, որ վերցրեցի, վերցրել եմ սպրեյը, ճիշտ չեմ տեղավորել, բայց երեք արդեն հասցրել եմ օգտագործեմ Dream Therapy, հա, Dream Therapy համ սա եմ վերցրել, համ այս աչքերի շուրջ, կսուկը, այս, հա, ինքը ռոլն է, ինքը էքսպերտի մեր ռոլի նման է, այստեղ քնդիկներով է,
Դա էլ եմ հասցրել օգտագործեմ, ռոլը չեմ օգտագործել, օրինակ Անահիտը օգտագործել է, այս վստահ եմ հաջորդ ինքը սա կպատվի օգտագործի ու մեզ տարբերությունը կասի, բայց սրա էֆեկտը շատ լավն էր ու առհասարակ այս դրիմ թերապին այնքան հավես հոտ ունի երեխեք, որ չգիտեմ, երևի իրոք տենց այդ միլատանինը քնացնում է, իր բույրը քնացնում է, իրոք քնացնում է, նենց որ շատ լավ ազդում է, ես կարամ փաստել հենց իմ փորձով։ Գիտես ինչին է նպաստում, նաև ասում են, թե մարդիկ քնում են, բայց իրենց ուղեղը չի անջատվում, հենց այդ իրա բույրն է, որ հենց այդ ուղեղը անջատում է, այսինքն մարդ կարողանում է ուղղակի լիարժեք քնի հանգստանա, ոչ թե ասում են քնել եմ, բայց ուղեղը չի անջատվել։ Կարջան, եթե կոմոտ չի երևում, վերևում նկարների մեջ գտի Անահիտին, որովհետև Անահիտն է նկարները ցույց տալիս, երևի որ աղջիկները միանում են, փախնում է սլայդը մոտդ, որովհետև վերևում է նորմալ։ Էլ ինչ նորույթի մասին խոսացիր, որ դոկտոր Կորա կետիկային է ես էլ ունեմ, հա, շատ շատ։ Իրականում լինում է, չէ՞, նենց կարամ աշկետը պրոբլեմատիկ չլինի, բայց չգիտեմ ինչ-որ մի պատճառով։ Նամանավանդ հիմա երբ շատ է քրտնում, այս եղանակից մեկ քրտնում է, շոգ է լինում, մեկ ցրտից կարող է վնասի, ամեն դեպքում ինքը շատ շատ լավ միջոց է, շատ։ Մի անգամից սկսում ես ու մի քանի ժամվա ընթացքում տարբերությունը մի անգամից զգում ես, նենց որ իրոք շատ լավ շարքա ու ասեմ, որ բժշկական շարքա, այս շարքի վրա աշխատել են բժիշկները, մաշկաբանները, ովքեր որ հենց կորնիոթերապիայով են զբաղվում, մարդի վերին շերտը ուսումնասիրել չեֆորություն, մի խոսքով ինքը ուսումնասիրված ու բժիշկների կողմից հաստատված է, հենց որ կարող է վստահել։ Ես հենց ճիշտ ասած վերցրել է իրան, ամուսնուս գլխամաշկին է լինում տեղ-տեղ, այդպես դուրս էր տալիս, որը որ լինում էր ճարպային ավելացումից, այսինքն դուրս էր տալիս ու ինքը տարածվում էր, ամբողջ գլխի մակերեսով տարածվում էր։ Երեխեք, երկու անգամ ենք օգտագործել, ընդհանրապես որևիցե խնդիր չկա, անջան անջատվեց։ Անահիտը դուրս եկավ, երևի դուրս գցեց իրան, ինքը շատ-շատ լավն է, երկու անգամ ընդամենը ամուսնուս գլխին ենք օգտագործել ենք, ու ընդհանրապես հիմա գլատկի-գլատկի ոչ մի բան չկա, էլի հաստատ արժի։ Իրոք եթե, ասենք մի շարք, որը ոչ բժիշկների կողմից, նենց չի էլի, որ ուղղակի ես ինչ։ Շեմ մեր կոնտեյներն եմ վերցրել, ինձ պետք էր էլի, քուրիկս խնդիր ունի, դարակում միջատներ են հավաքվում, վերցրել եմ, փորձեմ իրա հակաբակտերիալ լինելը։ Մի հատ փորձեմ ու մնացած շարքը վերցնեմ։ Բնականաբար տենց է, սպասենք ես Անահիտը։ Յանա, ընտղուկն էլ քնացրել եմ ես։ Հա, անջան, կխոսեմ վերջում նաև մեր ծրագրերի մասին։ Հիմա բիոմիկա շարքն ենք հասել, ապրես։ Շարունակեմ երևի թե, մեր մյուս հրաշալի շարքը դա բիոմիկան է, նորույթներն են այս դեպքում մեր միցելիար ջուրը, շամպունն ու դիմակ բալզամը։ Այս շարքը ապահովում է դեմքի, գլխամաշկի առողջ հավասարակշռությունը և դիմադրողականությունը։ Միցելիար ջուրը պահպանում է մեր մաշկի բալանսը, քանի որ նախատեսված է, հենց գիտենք մեր դեմքի ընդհանուր թթվայինը, դա 4.5-5 pH-ն է, իսկ սա հենց համապատասխանում է մեր դեմքի pH-ին, այսինքն թթվային բալանսին։ Շատ հարմար է մեր դիմահարդարումը մաքրելուց, ոչ մի վնասակար ազդեցություն չի թողնում, այսինքն չի չորացնում մաշկը և հակառակը։ Նշեմ, իսկ մեր շամպունն ու դիմակ բալզամը թերթ է, քանի որ
նորույթ են նաև շամպունը եւ դիմակը։ Դիմակ բալզամը նրանք շատ հարմար են օգտագործելը ներկետուց անմիջապես հետո կամ գունաբացից քիմիական գանգրեցումից հետո, քանի որ հանգստացնում են մեր գլխամաշկը հենց իրենց բալանսի շնորհիվ եւ մազերը փակեցնում են եւ շքեղ տեսք են հաղորդում։ Ինչպես նաեւ հանգստացնելուց չեն թույլ տալիս, որպեսզի վնասվի մազարմատը, այսինքն չառաջանա որևիցե հետագա խնդիրներ կապված թափվելու հետ կամ թեկուզ հենց ճարպային շերտի վնասմանը նպաստում է, որպեսզի չառաջանա նման խնդիրներ։ Եվ այս նորույթը մեզ մոտ հենց այս կատալոգի ընթացքում 40% զեղչով է։ Այնպես որ կարակ երեխեք ձեռք բերեք, հաստատ գիտեմ, քանի որ այստեղ բոլորս է, գրեթե բոլորս ներկում ենք մեր մազերը կամ արևի ճառագայթներից պաշտպանում են նաև այս մեր միջոցը, հանգստացնում են ընդհանուր մաշկը։ Մյուս շարքը դա մեր էքսպերտ չի օմիկան լալջան ես բիոմիկան գրեթե չունի բույր, ինքը մի քանի կատալոգ առաջ է գրականի, ինքը գրեթե չունի բույր, համար որ նո կոնկրետ իմ համար շատ կարևոր է որ բույրը մինիմալ լինի ալերգիայից խուսափելու համար նաև առհասարակ հա տենց չեմ սիրում այդքան բույրեր ու շատ այդ դիմակը որ առհասարակ հենց մի անգամից դուք քսեք ձեր ձեռքին դուք արդեն կգեք ինքնին փափուկ ու նուրբա այլ չեմ ասում գլխի համար իսկ շամպունը գրեթե չի փրփրում շատ քիչ է փրփրում սովորական շամպունի համեմատ ինչ որ փաստում է հենց իրա որակապես քիմիական այսինքն քիմիան իրա մեջ գրեթե չկա երբեք իսկ երբ որ շատ փրփրում է շատերը մտածում են որ ահա լավ փրփրեց այսինքն լավն է իրականում չէ փրփրելը դեռ չի խոսում լավը լինելու լավ մաքրելու մասին չի, նո, ավելի լավ է չփրփրի քիմիական նյութեր չլինեն, քան շատ փրփրի ու ավելի վնասի։ Նեք ավելացնելու բան ունես, թե շարունակեմ։ Շարունակեմ։ Մեր մյուս նորույթն էլ, տեսեք, էքսպերտ շարքի նորույթներն են, իլմեջ ներառում է ակտիվ շիճուկը, դեմքի եւ պարոնոցի քսուկը, ինչպես նաեւ քվարցային մերսիչը։ Այս մեր հրաշք շարքը շատ լավ բարելավում է արյան շրջանառությունը, հեռացնում է հոգնածության եւ հոգնածության հետքերը եւ խթանում է կնճիրների ավելի ուշ առաջացմանը, այսինքն նպաստում է նաեւ ծակոտների նեղացմանը, բարելավում է դեմքի գույնը, վերացնում է այտուցվածության հետքերը։ Մի խոսքով նպաստում է մեր ամբողջ դեմքի ավելի երիտասարդացմանը եւ ավելի երիտասարդ տեսք հաղորդելուն, առողջ տեսք հաղորդելուն, այսինքն ոչ միայն քողարկում է, այլև նպաստում է, որպեսզի ավելի ուշ մեր մաշկը ծերանա, ավելի երիտասարդ մնա։ Այս դեպքում մեր նորույթը այս կատալոգի ընթացքում 50% զեղչով է։ Այնպես որ կարող ենք ձեռք բերել, շատ լավ միջոցներ են։ Ուզում եմ խոսել մեր հաջորդ նորույթի մասին։ Մեր միջև Family Club-ի կողմից մեր նորույթները դա սուրճերն են։ Թեյերը ունեինք, սուրճերն էլ արդեն իսկ ունենք։ Կան մարդիկ, ովքեր նախընտրում են թեյեր, կան մարդիկ, ովքեր սուրճեր են նախընտրում։ Այս սուրճերը մեր շատ լավն են, քանի որ գիտենք մինչև Family Club-ը առողջ ապրանք է միայն թողարկում, այսինքն առանց շաքարի, առանց ավել պարաբենների, առանց ինչ-որ նյութերի։ Տեսեք, մեր այս սուրճերը կարող են ձեռք բերել 50% զեղչով եւ բոլորս էլ գիտենք, որ սուրճը նպաստում եմ, հանդատվեց, ես խոսեմ, ոչինչ, բոլորս էլ գիտենք, որ սուրճը նպաստում է մեր ուղեղի, զգոն եւ առույգ աշխատանքին, իսկ համեղ եւ բուրունավետ սուրճը ավելի նպաստում է նաեւ ներքին ներդաշնակությանը։ Անջան, անջատվեց, ահա։ Մյուս նիչայվի կողմից ունենք շատ լավ կրկին արտադրանք, դա մեր աղերն են, որոնք վերնագրված են հենց նիչայվ առողջ աղեր, ճիշտ աղեր, քանի որ իրենց մեջ ավելի քիչ պարունակում են նատրիումի քլորիդները, փոխարինված է ավելի շատ կալիումի քլորիդով,
Գալյումի, թե կալցիումի, գալյումի, գալյումի քլորիդով, որը նպաստում է մարդու առողջությանը եւ չի վնասում աշխատունակությանը։ Նպաստում է առողջությանն ու աշխատունակությանը։ Այն ունի շատ յուրահատուկ քիմքին համապատասխան տեսակներ եւ վստահ եմ, որ կարող է բավարարել նույնիսկ ամենաքմահաճ քիմքի տեր մարդուն։ Այստեղ ունենք շատ լավ տեսականիներ, կարող եք ընտրել երեխեք ձեր նախընտրածը, բայց ասեմ, որ բոլորն էլ լավն են, մեկը մեկից լավն են, ես դեռ չեմ օգտվել, բայց վստահ եմ այս կատալոգի ընթացքում կպատվիրեմ ու կզարմացնեմ իմ տան անդամներին, քանի որ ինքը շատ առողջ է, գերադասելի է օգտվել բնականաբար առողջից, քան վերցնել խանութից, որը որ գիտենք, որ հավելումներ ունեն ամեն դեպքում իրենց մեջ։ Պատվիրեք անպայման, երեխեք, աղերի մասով ասեմ, էլի ունեմ։ Դու հասցնում ես բոլոր նորույթները շատ պատվիրես, էլի VIP-ի առավելությունը, ես կխոսամ։ Դեպքում դե 100 բանան էլի իրան ասում։ Ես կխոսամ։ Այդ առավելությունների մասին 50 եւ 100 բալի։ Առավելությունները նշած, իրականում երեխեք, ինքը ինձ ինչի դուր եկավ, ես շատ եմ սիրում համեմունքներ, ինձ թվում է բոլորն էլ սիրում են, չէ՞, ինչ որ համեմունքներով համով բաներ պատրաստել։ Աղերի մեջ, այնտեղ եթե նայեք, կտեսնեք, որ մենակ մի տեսակն է, որ մաքուր աղ է, ոչ մի բան իր մեջ չի։ Հենց սպիտակ ուղակի ինքը աղն է։ Իմ կարծիքով, չգիտեմ, ով որ փորձի, թող իր կարծիքով էլ կիսվի, ինձ թվաց, որ իրանից ես ավելի քիչ եմ ավելացնում, քան սովորական աղը։ Ես տենց գացի համենայնպես։ Իսկ մնացած աղերը, այնտեղ շատ էր, տեսականին 7-ն է, թե 8-ն է, չեմ հիշում քանակով, քանիսն է։ Մեր խոհանոցում դրված այսօր նորեկների մեր չատում տեղադրել էի նկարը։ Ամեն մի աղը ունի իր հավելումը, ինչը որ ասենք, չգիտեմ, մսին յուրահատուկ համ կտա, զկանը յուրահատուկ համ կտա, ինքը արդեն համեմունքով է, շատ լավն է, ինձ շատ դուր եկավ, այսօր մեր տանը ձուկ ենք պատրաստելու ու մեր աղերով։ Կկիսվես տպավորություններով, նեք։ Այսօր ձուկ ենք ուտել։ Աղջիկ ջան, բարի երեկո։ Բարի երեկո, ջան։ Այդ աղերից իմ աղջիկներից մեկը պատվիրել էր, մի 2 օր առաջ տենց կիսվեց, ասես շատ լավն է։ Անկեղծ ինքս դեռ չեմ փորձել այդ աղերից, բայց այդ որ ասեցիր համեմունքները, ովքեր որ սիրում են, ինձ հետաքրքրեց, որովհետև ես ինքս շատ եմ սիրում համեմունքներ։ Ես գանայի կարթա, այնտեղ նշված է, մեկը բազիլիկով, մեկը կապչոնի, պերիցա, ինչա, ահա, այդ ճաշակ էլ, ես ճաշակ ինձ թվում է։ Ես ճաշակից նրա ինչ ես նախատեսում պատրաստես, ինձ շատ է դուր եկել, չգիտեմ։ Օրինակ, ինձ սիրոտ կաստիրողները նեք, այն որ պուրե հետ սիլոտկա են ուտում, ինձ թվում է այդ դիպով որ վերցնեն, հաստատ մի կգա էլ իրանց։ Հաստատ զգամ բացակայությունը չեն զգա։ Չէ, իրականում շատ լավ է։ Խոսեմ մեր տեսքն էլ է շատ հավեսին, սիրուն, հարմար։ Հարմար, դուքն էլ հարմար շատ։ Շատ լավն են ու հարմար։ Նեք, իսկ մի բան հարցնեմ, այդ իրան չեմ հարցրել, այդ աղերը իրանք բացվելու հատկություն ունեն, որ ասենք բացես դու։ Բացես, այսինքն տուփը բացես։ Բացես իրան մեջ է, էլի ոնց որ մի հատ։ Բացես նայես մեջը ինչ կա, հա։ Հա։ Ինքը այստեղ, ինքը այստեղ տեսնում ես, մի վարկյան գնամ բերեմ։ Հա, կարող ես։ Հա, դեմոնստրացիան երեխեք, պետք է նեկտարինային, ահա միացար նեք, ցույց տուր։ Այս մասում ցույցը պատուհանիկ լինի ու այնտեղ թափանցիկ է, էլի դու տեսնում ես մեջ ինչ, ասենք աղը խոտիկներով վերևում է, այստեղ ինքը կարմիր է։ Լրիվ իրան բացել ես չեմ փորձել, ինձ թվում է դժվար կլինի տենց լրիվ բացես։
որտեւ ինքը առհասարակ բացելու իր ձևներն էր բավականին դժվար, կամ ես ձևը չէի գտել։ Քուրիկը սա բացել, ինքը իր մոտ լավ ստացվեց, իմոտ այդքան էլ լավ չէր ստացվում։ Բայց հարմար է շատ։ Եթե մասը երևում է, տեսեք։ Շարունակենք երեխեք ջան։ Հա, երեխեք։ Քանի քնած է ընթան, ես արագ շարունակեմ, հա։ Ահա։ Նաև ես նորիվ մեր մյուս արտադրանքի, որ քանի որ ամբողջ օրվա համար մեզ անհրաժեշտ է ուժ էներգիա, այն ապահովված է մեր մյուս վելնես շարքի կոկտեյլներով։ Մեր կոկտեյլները նպաստում են քաշի արդյունավետ կարգավորմանը, շատ հարմարեն նաև բուսակերների համար։ Իսկ այս շարքին պատկանող 4 սպիտակուցային ապուրները նաև հարմարեն իրենց պատրաստման եղանակով, այսինքն իրենց կարող են միանգամից տաքացնել, պատրաստելուց տաքացնել միկրոալիքայի վառարանում։ Իրենք ունեն շատ տեսակներ, որոնց թվին նաև ավելացած է մեր չիայի սերմերը, ինչպես նաև բոլորս է գիտենք, որ դրական ազդեցություն ունի օրգանիզմի վրա և այն ամրապնդում է մեր օրգանիզմի իմունիտետը, վիտամինների և օմեգա 3-ի աղբյուր է հանդիսանում։ Նշեմ, որ այս չիան կարելի է ավելացնել ուտեստներին կամ առանձին պատրաստել որպես առավոտյան նախաճաշեր, պուդինգներ, ավելացնել մեր աղանդերներին։ Եվ նորություններից էին, ինչպես չիան, նաև կանաչ մաչա թեյը, ահա, մեր մյուս կանաչ թեյը, որը այս շարքի վերքյան թեյը և հնդկաձավարի բուսական խմիչքը, խմելու էլ վելնես կոկտեյլը նորից կարելի ասել, որը այս կատալոգում մեզ անհավանական 45% զեղչով է տրված։ Այս կոկտեյլերի շնորհիվ կրկին կարող ենք բալանսավորել մեր քաշը, կարող ենք ինչպես նաև, քանի որ չի թույլատրվում, երբ որ ցանկանում ենք քաշ կորցնել, շատ զերծ պահել օրգանիզմը սնունդից, կարող ենք օգտագործել կոկտեյլները, որոնք շատ քիչ են իրենց մեջ պարունակում ճարպեր, շատ քիչ են պարունակում հավելումներ, սակայն ապահովում են օրգանիզմը միանգամից հագեցվածության, այսինքն խմելուց հետո չենք ցանկանում ինչ-որ բան ուտել, բայց դրանով եւ մեկտեղ չենք ծանրաբեռնում մեր օրգանիզմը, առողջ եւ ակտիվ նիհարում ենք։ Մեր մյուս առողջության բաժինը շատ հրաշալի նորություններն են՝ մայրու յուղը, ժիվիցան, որը ապահովում է մեր իմունիտետի ամրացմանը, նպաստում է սիրտանոթային համակարգի առողջությանը։ Իր մեջ ներառված է 90 պատիճ, և այն կարող են օգտագործել օրինակ մեծահասակները օրական մինչև 3 պատիճ, ընդամենը ջրով խմել, ավել ինչ-որ ժամանակ ինչ-որ բաներ չի պահանջում իրենից, պարզապես ջրով կարող են օգտագործել։ Եվ ահա, Այս պանդեմիայի ընթացքում մեզ առավել շատ-շատ անհրաժեշտ է, որպեսզի օգտագործենք տանը մաքրող միջոցները, լինեն նաև հակաբակտերիալ, որոնք մենք արդեն իսկ ունենք մեր ֆաբրիկ ընկերությունում, դրանք են ընդհանուր ունիվերսալ միջոցը տան համար մաքրման, ինչ-որ կարծր տեղերը մաքրելու համար բոլոր տան բոլոր հատվածները կարող ենք մաքրել, ունենք շատ լավ հակաբակտերիալ ամանի հեղուկ նախատեսված և նաև հոտերը մաքրող հեղուկը։ Իրենք ոչ միայն շատ լավ մաքրում են, նաև բոլոր բակտերիանը վերացնում են, որից հետո նաև բակտերիաների այդ տվյալ հատվածներում գոյացությանը դժվարացնում են, այսինքն չեն թույլ տալիս, որպեսզի բակտերիաները նորից հավաքվեն։ Մեր մյուսը, ահա, տեսեք, ասում են, թե եթե նույնիսկ ամենահասարակ հեղուկն էլ հաճելի է դառնում, երբ խմում են գեղեցիկ բաժակներով, և մենք ունենք նաև շատ գեղեցիկ բաժակներ, այստեղ մեր ֆաբրիկ ընկերությունն է մեզ առաջարկում, որը 2 տարբեր չափեր ունի, իր մեջ 250 և 420 միլի տարողությամբ, ունի 2 տարբեր երանգավորումներ և նախատեսված էր մեծահասակների փոքրերի համար։ Մյուսը շատ հարմարավետ մեր ոճային սպորտային հագուստներն են, մենք ունենք շատ հրաշալի սպորտային հագուստներ ամառային գույներով, շատ հարուստ գունային գամայով, և հագուստները լավ օրվա, լավ տրամադրության, լավ օրվա գրավականն է։
Faberlic ընկերությունը մեզ ներկայացնում է տեսականի շատ լավ գունային հարուստ, բավականին մաչերի գներով, ինչպես նաև շատ լայն սանդղակով ռազմերի չափերի։ Եվ այստեղ յուրաքանչյուրը վստահեմ կգտնի իրեն հարմար եւ համապատասխան երանգի սպորտային հագուստը։ Մի ընդհանրապես մի նկար եմ առանձնացրել մեր նորույթներից, բայց նորույթները շատ են սպորտային հագուստի, երեխեք ջան, տարբեր երանգներով։ Կարող եմ նաև այստեղ ինձ մոտ կա կատալոգով ցույց տալ երանգները, մեր նեոն շարքն են։ Ես շատ եմ հավանել մեր առհասարակ սպորտը, մեր հագուստը շատ են։ Շատ փափուկ են, շատ լավն են իրենք, հա։ Ու այս յուպկան, ճիշտն ասած, իմ համար շատ հետաքրքիր էր, ես չեմ հագել տենց սպորտային յուպկաներ ու չեմ պատկերացրել, որ կարեմ հագնեմ, բայց սենց մի տեսակ ուզում եմ պատկերացրել։ Ու քանի որ ամենասիրած կարմիր գույն նկար, ես երևի հենց կարմիր գույն նկար պատկերեմ։ Հա, փաստորեն դեռ չես պատվիր, ես մտածում էի արդեն։ Արկա չէ։ Հա, այդ։ Հա, այդ ուրիշ։ Մեր մյուսը, մեր թեյերի սիրահարներն են այստեղ ներկայացնում, Մանուշաբույ։ Ռեստորացիան։ Ու չգիտես ինչի էս պատկերն է նորից բերում, ես փոքր, դու փոքր, նեք շատ փոքր։ Ես չեմ գիտաս։ Ո՞նց կարանք անջատենք մեր։ Ան, դուրս է գցել Անայքին։ Լավ, թեյերից խոսեմ, ինչ Անայիտը կմիացնի, երեխեք ջան։ Մեր թեյերի սիրահարների ներկայացնում եմ Անուշաբույր շատ համեղ թեյերը, որոնք շատ օգտակար են եւ լայն տեսականիով են լի մեզ մոտ, եւ այն կարող ենք ձեռք բերել այստեղ 50% ձեռքով։ Ես ջան, քեզ մի օփ եմ ցատեմ արևս։ Այն վերևում տեսանկյունի վրա այնտեղ մարդկանց խումբ ոնց որ լինի, հա, այնտեղ նշանա։ Սեղմի այդ նշանի վրա այնտեղ կդզվի այդ ոնց որ անտարում հավաքված վիճակը։ Սեղմեցի։ Գլյազվանքը։ Դզվեց։ Ինձ մոտ սև էկրանը։ Չեմ տեսնում ես նույնիսկ ինձ սև էկրանը երեխեքի մոտ։ Ինձ դզվեց ձեզ մոտ։ Ձեզ մոտ դզվեց։ Լավ, շարունակեմ թեյերից խոսել, միջև Անայիտը մեր կմիացնի։ Թեյերի շարքը մեր համալրվել է երկու նորույթներով, կանաչ թեյը, ունենք կանաչ թեյեր, բայց համալրվել են ելակի եւ լայմի երեք նուկով թեյը եւ կոկոս եւ նուշ խաղուղի կորիզներով թեյերը։ Ես ունեմ ճիշտ ասած երկու-երեք տեսակի թեյեր, շատ համով են իրանք, շատ լավն են, եւ քանի որ մեր միջև Family Club-ի կողմից են նորից իրենք, շատ առողջարար են, առանց հավելումների։ Ան միացնի, բայց նոր շարունակեմ։ Նեք կարողա դու փորձես, եթե Անայիտը դուրս է եկել։ Անայիտը դուրս չի եկել, Անայիտը ստեղա փորձում միացնի։ Հա։ Ես ճիշտ ասած չեմ տեսնում։ Հա, չէ, ես տեսնում եմ։ Հա։ Աղջիկներ, անում եմ, ինչ որ բան ցույց չի տալիս, այո, ես ոնց հասկաց։ Հա, փորձենք քո անվան վրա նորից սեղմենք։ Ես փորձեմ։ Ուհ։ Մի վարքյան, նորից փորձեմ, որտեվ հիմա իմ մոտ ցույց է տալիս, որ գնում է դեմոնստրացիան։ Մա տեսնում ես։ Հիմա դեմոնստրացիան գնում է, հա։ Գնում է, ան, Telegram-ը երևի միացա։ Հա, հա, որտեվ իմ մոտ երեխեք, իմիջալոց ինձ թվում աղջիկներից ինչ որ մեկն է նորեկներից են երևի մտնում, անընդհատ անջատում են, գիտեք ինձ։ Ես անընդհատ ինձ մեկը ոնց որ դուրս շպրտի, ես կապերից չի, բայց ես անընդհատ դեմոնստրացիան զրոյից եմ դրա համար միացնում։ Դու հա անընդհատ դուրս ես գալիս։ Երևում է։ Հա, անընդհատ որտեվ ինձ, ես եմ դուրս եմ գցում, էլի, ես նորից դեմոնստրացիա եմ անում, որտեվ անընդհատ ինչ որ անջատվում է։ Ուհ, միացավ արդեն անջան։ Հա, հաշվունակի։ Հիմա արդեն իսկ 2-3 օրից ամառ է, նշանակում է, որ հարկավոր է որպեսզի ավելի շատ ժամանակ տրամադրենք
մեր իսկ մարմնի խնամքին, որը ապահոված է մեր էքսպերտ շարքի միջոցներով, իր մեջ ներառում է այստեղ վերականգնող քսուկը մարմնի ռաստյաշկաների դեմ, ստրիաների դեմ, տոնուսավորող հակացելյուլիտային սկրաբը և հակացելյուլիտային քսուկ քանդակագործը սկուլպտրը, որոնք խթանում են մեր կոլագենի արտադրությանը և մաշկի բջիջների թարմացմանը, ինչպես նաև ակտիվացնում են մեր մաշկի նյութափոխանակության գործընթացը և թամաշկային ճարպային հյուսվածքներում։ Այս կատալոգում մենք կարող ենք ձեռք բերել այս միջոցը 50% տնտեսումով և նշեմ, որ այն բացի այդ, որ ապահովում է մեր մաշկի ավելի առողջ տեսքը, նաև օգնում է նիհարեցմանը, քանի որ նյութափոխանակության շնորհիվ կարողանում է արդեն իսկ այդ հակացելյուլիտային կրեմի քսուկի միջոցով կարողանում ենք ավել ճարպային շերտը հեռացնել, ուղղակի մաշացնել։ Ես ասեմ, որ իմ վրա փորձել եմ, փորձում եմ, ես դրան օգտագործում եմ պարբերաբար, ու սկրաբը քսուկի հետ տալիս է լավ արդյունք երեխեք։ Առանձին-առանձին էլ ունի էֆեկտ, առանձին-առանձին էլ էֆեկտը կստանաք, բայց եթե երկուսը միասին օգտագործեք, ավելի լավ կլինի էֆեկտ։ Մինչև Անահիտը կմիացվի, շարունակ եմ նաև այս էքսպերտ շարքի մյուս մեր նորությանը, ահա, միացրեց, նորույթի մասին խոսել, սա մեր մազերի համար նախատեսված շամպունն է, դիմակն է և բալզամն է, մեր մազերը նույնպես պահանջում են առանձնահատուկ խնամք, որն էլ հենց ապահովում է այս էքսպերտ շարքի մեր նորույթները, իրենք կանխում են մազերի գունները, չէ, իրանք մեր հին միջոցներն ուղղակի լավ ակցիայով են ու նախինում եղել նորեկի նվեր, ու մենք ես ինքս օգտվել եմ կոնկրետ մասկայից, երեխեք ամառվա համար ինքը իդեալական միջոց է, եւ շամպունը եւ մասկան ես վերցրել էի, ու շատերն են գովում կոնկրետ ամառվա համար ինքը պաշտպանում արևի այդ ճառագայթներից եւ ամեն ինչից, ուղղակի շատ լավ տնտեսումով է, հիմա մենք մեր հին, բայց լավ ակցիաներից է, որը շատ մաչելի է, քանի որ ամառը պետք է շտապել ձեռք բերեք, այո, ես չգիտես ինչի, կարծել էի նորույթա, ինձ թվում է ես երևի միանալուց հետո եմ, այսինքն արդեն ինձ եղել է նորույթ, ես ամառային ակցիայով երևի դրա համար քեզ թվացել է նորույթ, ինքը անցած տարի մեր նորույթներից է, անայդը ճիշտ է, ինքը որպես նորեկի նվեր էր այդ ժամանակ, երբ որ նորույթ։ Մեր մյուս նորույթը չի, սակայն շատ-շատ լավ շարքա, շատ լավ տնտեսումով, մեր Ֆաբերլիկի շլացուցիչ, մեր կնոջ շլացուցիչ տեսքի գրավականը ճիշտ երանգի և որակի շրթներքի ընտրությունն է, իսկ գլամ թիմ շրթներքները հենց այդպիսիք են, քանի որ իրենք երանգը շատ երկար են պահպանում, ընդհանրապես շրթունքներին, փայլատ շրթներքներ են նշեմ, մատվի շրթունքներին, հենց հիմա էլ դա եմ օգտագործել, իրենք ընդհանրապես չեն չորացնում և շատ լավ նաև խնամում են մեր շրթունքները, այսինքն առանձին բալզամի կրեմի կարիք չունենք, իրենք մատվի են, սակայն ապահովում են շրթունքների փափկությունը, շատ լավ տնտեսումով է, 60% զեղչով, և այնպես որ ինձ թվում է պետք է ձեռք բերենք, երկու հատ ունեմ, ես հաստատ ես ընթացքում է երկու հատ կվերցնեմ, ես էլ եմ օգտվում, ես կարմիրից եմ օգտվում, երբ կարմիրը, կարմիրի սիրահարները, իրանք կսիրեն շատ, ինքը շատ լավ մնում է երկար, ինչպես լավ ջան դու նշեցիր, չի չորացնում, կարելի ասել մեր շրթներից շատ լավ որակ ունի, ու մենք կարող յուրաքանչյուրին խորհուրդ, ովքեր որ չեն սիրում, օրինակ փայլուն ջրիկ շրթներ, այլ սիրում են, որ մատվի էֆեկտով լինի, ինքը շատ լավն է ու շատ երկար, ինքը երկար, նաև երկար պահպանվում է, բայց առանց քիմիաների, դա էլ եմ ուզում շեշտել, իմը հիմա այս պահին, հա, իմը դիկը ռոզը, վայրի վարդ եմ օգտագործել, շատ լավն է, շատ եմ սիրում, ես էլ մի 4 հատիկ ունեմ իրանից, ու նշեմ երեխեք, որ չի մաքրում, չի մաքրում, չի քսվում,
Իմ աչքներ Անահիտյան կարմիրի վրա։ Ես ուզում եմ մուկ ավելի վերցնել, մի հատ ամենա մուկ ունենք, չէ՞, մի հատ էլ եմ շատ։ Մարսավանա լավը, եթե կուտես, ես ձերքիս վրա սենց բան կանեմ, ցույց կտամ, ես չեմ մարսավան, շատ ուտնա։ Հա, ես էլ ուզում եմ մի հատ ինչ-որ բան կասկածում եմ, բայց երևի հենց մարսավանն էլ վերցնեմ, որտեղ կարմիրը վերցրեցի, շատ լավն է, իսկ մարսավանը շատ կսիրեմ։ Իսկ հա, ինքը քեզ շատ Մեր նախորդ ապրանքատեսակի, որակի և տեսքի առումով չի զիջում մեր մյուս շրթներքները, որոնք կարող ենք ձեռք բերել կրկին որպես բոնուսի տեսքով այս դեպքում, այսինքն բոնուս գնումների դիմաց, կատարելով կատալոգային 4490 դրամի պատվեր կատարելով, մենք կարող ենք սա ձեռք բերել արդեն իսկ պրոմո ակցիայից 1790 դրամ գնով։ Ինքը շատ լավ ակցիա է, երեխեք, ու այս դեպքում արդեն, բայց մատվիները չեն, չէ՞, սրանք արդեն իսկ փայլուն շրթներներն են, էլի շատ լավն են իրենք։ Այնպես որ Նալա ջան, ամենակարևոր բանն ավելացնենք, որ մենք միշտ հիշում ենք, որ կատալոգում ամեն ինչ նշված է կատալոգի գնով, և դրանից մի հատ էլ տնտեսում կունենան 20-26%, իսկ դա նշանակում է, որ մենք շատ մաչերի ձեռք կբերենք շատ բարձր որակի շրթներ։ Իրենք փափուկ վիտամինային շրթներ են, որոնք որ չեն թողնում էլի, ուղղակի սրանք մատրի էֆեկտով չեն, իրենք ավելի փափուկ և խնամող շրթներ են համարվում։ Տեսեք, կնոջ ձեռքերը շատ բան կարող են պատմել կնոջ բնավորության մասին, կոկիկության մասին, և նշեմ, որ որոնք հնարավոր է այս դեպքում ընդգծել, այսինքն կնոջ ձեռքերը ընդգծել մեր շատ գեղեցիկ ամառային գույներով, գույները արտահայտիչ դարձնող մեր եղունգի մանիկյուրներով, ներկերով։ Մատների լակ է ինքը կոչվում հայերեն։ Հա, եղունգի լակերով, ճիշտ է, այդ պահին լակ բառը մոռացել էի, լակերով, նշեմ, որ բացի հենց այս պահին առանձնացրել եմ 50% տեսումով color effect-ի այս երանգները, սակայն նշեմ, որ նաև այլ երանգներ ունենք շատ գեղեցիկ ամառային գույներով։ Ես կարմիր եմ պատվիրել։ Ճիշտ է, դեպքերը շիլակ է, բայց ամեն դեպքում պետք է գալիս ամառը։ Հա, մյուս մեր նորույթը Յուդաշկիններն են, նորույթը չէ, շատ լավ տնտեսումով ակցիան մեր Յուդաշկին դուխիներն են, անանջատվելա, բայց ես կխոսեմ միջև միացնել, Յուդաշկին դուխիներն են, իրենք կարելի ասել իմ համար նաև Ֆաբերլիկի ամենաշքեղ հոտերից են, շատ երկար պահպանվում են, ինչպես նաև շատ էլեգանտ հոտեր ունեն իրենք։ Նշեմ, որ այստեղ շատ լավ տնտեսումով է, այսինքն ձեռք բերելով երկու հենց Յուդաշկինի երկու օծանելիքները, կլինի դա երկու կանացին, իր մեջ, քանի որ երեք տեսակ ունի, կարող են ընտրել երկու կանացին, այսինքն այնտեղ Յուդաշկին գոլդը և Յուդաշկին ռոզը, կամ կարող են ընտրել ցանկացած մեկը Յուդաշկին տղամարդու համար նախատեսված օծանելիքով, շատ լավ գնով է այս դեպքում, այսինքն ձեռք բերելով անջատվելա, այսինքն ձեռք բերելով երկուսը, մենք շատ լավ իմ մոտ անջատվելա բանը։ Գոլդն ու ռոզն են իրար հետ, հիմա թերթումը ոնց որ չէ, հայրովմա։ Լավ, իմ մոտ անջատվել է, ես ոչինչ միացնեմ, մի վարկյան երեխեք կներեք, ես էլ միացնեմ։ Միացավ նեք։ Շատ լավ տնտեսություն։ Ճիշտ ասած անջատվեց իմ մոտ, նորից եկավ։ Հիմա չկա այս պահին սև էկրանը, բայց լավ, շարունակեմ։ Ահա, շո, երևում է։
Անջատված եմ, այդպես շարունակ եմ, իմ մոտ անջատված է։ Այդպես շարունակ եմ, այստեղ ունեմ։ Հա, շատ լավ տնտեսումով է, այս դեպքում ես մոտ։ Եկավ, ապրեսան ջան։ Ձեռք բերելով երկուսը, եթե առանձին մեկը ձեռք բերենք 11190 դրամ, իսկ երկուսը միասին, եթե ձեռք բերենք, ցանկացածը մեզ մոտ կլինի 8990 դրամով, այսինքն 60% տնտեսումով է։ Հրաշքոտ էր, որ կարծում եմ պետք է ունենանք, էլեգանտ են շատ իրանք, հաջորդը մեր մյուսը փոքրիկ նորույթները չեն, սակայն շատ լավ էլի տնտեսումով են, մեր մյուս օծանելիքների շարքը 15 միլի օծանելիքները, նեք լսում ես? Հա, հա, լսում եմ։ Հա, մեր 15 միլի օծանելիքները իրենց մեջ տարբեր տեսակներ են իրենք ներառում, բյուտի կաֆեն, կաորին, դոնա ֆելիչե, ինկոգնիտոն, եւ այս դեպքում շատ լավ տնտեսումը կայանում է նրանում, որ եթե մենք ձեռք երկու ցանկացած օծանելիք, ապա կունենանք շատ լավ տնտեսում, այսինքն ցանկացածը ձեռք կբերենք 2190 դրամով այս օծանելիքներից 15 միլի փոքրիկները, իսկ եթե ձեռք բերենք ցանկացած 3-ը, ապա այն կունենանք 1790 դրամով, յուրաքանչյուրը ձեռք կբերենք 1790 դրամով, սա կրկին ինչպես անհայտ ասում է նշել, որ կատաղական գինն է, այսինքն ունենում ենք ներ 20-ից 26% տնտեսում։ Այս ֆորմատը շատ հարմար է, համ գիտեք ինչի համար, որ փոքրիկ պայուսակում են նաև, չէ՞ նեք։ Շատ հարմար է, ես օրինակ ամռանը միշտ իրանց պատվիրում եմ, մենք մի հատ է սերիա ունենք ամառային, չգիտեմ հիմա ինքը առկա է թե չէ, հետո կգտնեմ կնշեմ իրանց, տեսնեք, էլի սենց գրիչների նման սենց փոքր են էլ իրանք, էլի շատ հարմար է, ցանկացած պայուսակի մեջ տեղավորվում է, ու փորձանում նշնելը շատ լավ, այս տարբերակով դու կարող ես մի քան օր սենց լավ կրես այդ օծանելի փոքրը, որպեսզի հասկանաս քոնն է թե քոնը չի, ինձ օրինակ շատ հարմար է, ես եթե կա փոքր տարբերակը ուզում եմ օծանելի փորձեմ, միշտ սա եմ պատվիրում, իսկ իմ օծանելիքի փոքրը, որը որ կոնկրետ այս պահին օգտագործում եմ կաորին, իր փոքրիկը ունեմ նաև պայուսակի մեջ, որ շատ հարմար է։ Հա, նեք գնում ալ, հա, ինձ մոտ ճիշտն ասած Վալենտինի դաշտին։ Հա, այդ փորձ, բա, օծանելիքների նկարն է։ Հա, հիմա հաջորդ ակցիայի մասին խոսեմ, ձերքի խնամքի մեր դամբորին հավաքածուի մասին խոսեմ, իրենք էլի նորույթ չեն, բայց շատ էլի լավ տնտեսումով է, շատ հարմար է, քանի որ այստեղ իր մեջ ներառված է ձեռքերը փափկեցնող առանձին կրեմը, որը նախատեսված է քիմիական պիլինգի համար, սկրաբը, որը ունի շատ նուր քղկում է կատարում, այսինքն ձեռքի վնասված մաշկը, այսինքն ծերացած մաշկը շատ լավ մաքրում է եւ թարմացնում է, այսինքն նոր մաշկը արդեն իսկ փափուկ ունենում ենք, եւ մյուսը դա քսուկ հեղուկ ձեռնոցն է, որն էլ օգտագործելուց շատ-շատ պաշտպանում է ձեռքը վնասակար ազդեցություններից, այսինքն ինչպես նաեւ խնամում է, նաեւ չի թույլ տալիս, որպեսզի ձեռքերը վնասվեն, այսինքն պարունակում է ձեռքերն ապահովող հարմարավետության եւ պաշտպանության հեղուկ ձեռնոցի մեջ։ Այստեղ կարող եմ նաև առանձնացնել մեր ժիտկը պերչատկա կրեմ, ձեռքի կրեմը առանձին նաև կա կատալոգային, որը նախատեսված է, առանձին կարող ենք ձեռք բերել կատալոգային 1490 դրամով, եւ առանձին կա ձեռքերի քսուկ երիտասարդության համար բանաձևը, դա 1790 դրամով, բայց կարծում եմ ավելի հարմար կլինի, որպեսզի հենց միանգամից ձեռք բերենք ընդհանուր նաբորը, ընդհանուր հավաքածուն, նաև շատ հարմար է նվերի համար, այստեղ շատ լավ զեղչված 50% զեղչ ունենք մենք։ Ես ես նաբորը նվիրել եմ ու շատ գոհ են մնացել։ Ճիշտն ասած ես էլ եմ նվիրել ու իսկապես շատ հարմար է, հա, շատ լավ նվեր է, նամանավանդ երբ նվիրում ես այն մարդուն, ով ավելի առավել ուշադրություն է դարձնում խնամքի, դեմքի, ձեռքերի առհասարակ, իրենց կարանք վստահ նվիրենք։
Ուզում եմ խոսել մեր հաջորդ շատ-շատ-շատ լավ առողջ շոկոլադների մասին, այստեղ մեր Նիչեևի կողմից սալիկներն են, շոկոլադե սալիկները, ունենք շատ լավ տեսականի, բարունակում ընդհանրապես շաքար, և տարբեր համերի են, այստեղ կա մրգային սալիկներ, կա իրենց մեջ կան խնձոր չիչխան, խնձոր տանց, տարբեր հավաքածուներ շատ լավն են, կարևոր է առանց շաքարի, կարող ենք տալ նաև երեխաներին ցանկացած, փոքրիկ տարիքից կարող ենք նաև տալ, քանի որ ոչ մի վնասակար նյութեր իրենց մեջ չեն պարունակում, իրենք էլ շատ լավ տնտեսումով են, գրկին նորույթ չեն, բայց շատ լավ տնտեսումով են, այսինքն կարող ենք ցանկացածը մենք ձեռք բերել 1490 դրամով, այսինքն ցանկացած ասելով, ցանկացած իր մեջ ներառում է 4 սալիկ. Մյուսը, նեք, ճիշտ ասած իմ մոտ կանգնած է, երեխեք ջան, գնում ա, գնում ա, դու խոսա, գնում ա, ես խոսա, իմ մոտ կանգնած է, շոկոլադների մասով ասեմ, երեխեք իրանք տարբեր են, քանի որ հարց գրեց Կարինեն, տարբեր են, կան կա մալոչնի շոկոլադ, կա գորկի շոկոլադ, իրանք առանց շաքարի են, բացարձակապես, փորձեք, դուք կզգաք, որ դուք զգում եք մենակ շոկոլադի համ, ոչ մի ուրիշ համ չկա, շատ լավն են, խոսքը կտրեմ, քանի կտրեցի, իմ նվերներով, որը որ ես ստացել եմ որպես նվեր չելենջին մասնակցելով, քանի որ Ռուսաստանում կար չելենջը, ես չելենջին մասնակցեցի, ու այս սրանք, այս մի տուփ բատոնչիկները, սրանք զլակովիներն են, մյուսլի, գրեչկա, կլուկվա, չիա, այս սրանք չէի փորձել, և երկու հատ շոկոլադ, ինձ նվեր եկավ, ուղղակի նրա համար, որ ես Instagram-ում post արեցի, նենց որ սենց բաները շուտ-շուտ ա լինում, նախորդ կատալոգում էլ էլի Ռուսաստանում էր մենակ, բայց կար 50 բալի անել, 50 բալ անձնական անելու դեպքում կրկին հավաքածու, դա էլ էս կատալոգով կստանա, այնտեղ էլ արդեն ինքա ակտիվ է, արդեն տեսել եմ կաբինետում, որ կա, պատվերանեմ ու կվերցնեմ, ես հետ էլ կկիսվեմ, ես էլ ունեմ նվեր, նեք, ես էլ 50 բալի դեպքում արդեն իսկ ունեմ նվերը, ինչ է, ձու պեստեղ նաև նշե երեխեք, որովհետև տեսեք, ես գնել եմ տեն, գնել եմ, չի գիտեմ, աղեր, գնել եմ այն ամեն ինչ, ինչ ինձի տան համար պետք էր, ու ես պետք է ուրիշ տեղից գնեի, ու դե տենց ստացվեց, որ ես Ռուսաստանում էր կոնկրետ էս ակցիան, հա, ու ես կարողացա նաև վերցնեմ նվեր, ոչ մի այլ խանութ էս հնարավորությունը ինձի չէր տալու, ոչ մեկ ինձի թեկուս մի հատ փոքր շոկոլադ նվեր չէր տալ, մի հատ ասեք, որ մի խանդնա, որ գնում եք իրանց մոտից, չգիտեմ, ձեր աղ, բիբար, չգիտեմ, տես բաներն եք առնում, ինչ-որ նվեր են տալիս, կիտ օպրակ նվեր չեն տալիս, ուր մնաց ինչ-որ մեծ նվեր են տալիս. Ճիշտ ասած, Մեկ ջան, անցած պատվերի հետ Ստոպ Սախարի դեպքում ինձ էլ էր, մի հատ փոքրիկ սալիկ էր նվեր եկել, շոկոլադ էր. Հա, այդ էլ էր, ակցիա էր, որը այս այս կոնկրետ այս պրոմո ակցիան ինքը Ռուսաստանում ա գործում, դրա համար ոնց որ ավելի շատ կենտրոնացած է Ռուսաստանի վրա, բայց մենք բոլորս էլ ունենք ծանոթներ ու բարեկամներ, պատմեք իրանց այդ ակցիաների մասին, որտեղ իրանք անթատ մեր չաթերում պտտվում են, հա, մենք անթատ խոսում ենք դրանց մասին, պատմեք ու տվեք իրանց հնարավորություն օգտվելու, դա էլ մեկ շահագրգռող այսպես ասած ինչ որ քայլ կլինի, որ մարդը կգա ու կգրանցվի ու կօգտվի, ու նշեմ, որ երեխեք ջան, բացի առանձին այդ շոկոլադի բատոնչիկներից, ունենք նաև հենց շոկոլադի սալիկները, ունենք նաև կարոպկաները շոկոլադը, որոնք են նաև շատ էլի հարմար են նվեր տանելու համար, ինչպես նաև նախ օգտագործելու, երկրորդ նվեր տանելու համար, իրենք ոչ մեկ իրենց մեջ շաքար չեն պարունակում, և հենց այս կատալոգի մեջ էլ կարող ենք դրանք ձեռք բերել 50% տնտեսումով, 50% զեղչով։ Մյուսը ցանկանում եմ խոսել մեր շատ-շատ լավ սուպերի մասին։ Անբաց անջատվել է, հա։ Մեր ապուրներն են մեր հաջորդը, որ ուզում եմ խոսել։ Արհասարակ, ես շարքը շատ Նիչեևը շատ լավ շարք է։
շատ հետաքրքիր շարք է ու ես չգիտեմ պատրաստվել ես խոսես կամ նշես մեր կեչուկները եւ մնացած այնտեղ ինչ որ բաները, բայց մենք ունենք նաեւ կեչուկ, շուտով ունենանք նաեւ մայոնեզ, ինքը սոուս է կոչվելու, ինքը մայոնեզ չի կոչվելու։ Երկու տեսակի է լինելու, կարծեմ մյուս կատալոգում է ինքը որպես նորույթ։ Շատ հետաքրքիր է, որ ես ինքս ժամանակին, երբ որ դեռ Նիչայևը որ պետք է նոր սկսվեր, հա, ինչ որ տենց ակցիաներ գնացին, ինչ որ պրոդուկտներ մտան, մի քիչ այն որ թերը հավատորեն էի մտենում, միչե որ չփորձեցիր։ Եկավ նկարը անջանապրես։ Շարունակի լավ։ Ինչ մոդելը չի բացվել։ Ապուրների նկարն է։ Հա։ Երկու բառով ընդամենը ասեմ, որ ունենք մենք շատ-շատ լավ էլի ապուրներ, Նիչայև հենց ինչայվի արտադրանքն է գրքի ու այստեղ արդեն իսկ նորույթներ ունենք, ունենք ապուրներ, ուղղակի այստեղ եւ նորույթներ կան եւ շատ լավ տնտեսումով են, օրինակ կարի ապուրը ոսպով, մեր այստեղ կա կրեմսու բաբովի սկապչոննի պապրիկայ, ունենք նորույթներ, իրենք շատ արագ են պատրաստվում, շատ համեղ են եւ շատ օգտակար նաեւ Ոչ միտենց առավելությունը, ինչ-որ արտասովոր բաներ պետք չէ, լի վերցնում ես, ինքը արագ սնունդին է պատկանում, հա, բայց արագ եւ առողջ։ Հա, ես մտածում էի, ոնց կարա ինքը տենց լինի, հա, համ արագ լինի, համ առողջ, մենք գիտենք, որ արագ սնունդը առողջ չի կարա լինի, այդ բոլորիս հայտնի է մեր ֆաստֆուդերը, առողջ չեն այդքան էլ, բայց երբ որ ես առաջին անգամ փորձեցի բաններ, հաճարով փլավներ, երբ որ ես տեսա այդ հաճարի հատիկները, երեխեք ոնց որ նկարած լինեն, չէ, հատիկ-հատիկ, այդ սիրուն, իրանք ոնց որ հատուկ ընտրած լինեն, այդտեղ ես արդեն ոնց որ հասկացա էլի, որ ինչներ էստեղ, ու շատ համով էր, ու շատ լավն էր, ապուրել ունեմ, բայց հլը չեմ պատրաստի, կարող է հենց այսօր եմ պատրաստի, Ես հիմա ուզում եմ ասել, որ պատրաստել են շատ հարմար են, որ իրան ավելացնում ես, ջուրը լցնում ես, ոչ մի բան էլ կարող ես չանել։ Ամեն ինչ շատ արագ են, ամառավանդ աշխատողների համար էլ շատ հարմար է, արագ ու առողջ ամենակարևորը։ Մյուս ակցիան մերը շատ լավ տնտեսումով կարող ենք նաև ձեռք բերել, մանկական երեխաների համար նախատեսված ապսեների մանկական հեղուկը, որոնք նույնպես հակաբակտերիալ են, շատ խիտ են իրենք, ես ճիշտ ասած, ես ինքս էլ օգտագործում եմ հենց մեր արտադրանքի ամանի հեղուկները, շատ խիտ են, չեն շատ փրփրում, բայց շատ հրաշքերպով մաքրում են, իմ մոտ անջատված է, բայց ես խոսեմ, շատ հրաշքերպով մաքրում են, այստեղ մեր ներկայացված է, ներկայացրել է բիոէկզիմերով խնձորի բույրը, Եվ մանկական, ինչպես նաև մեր պասուդամոչ ամալվացող մեքենաների համար նախատեսված պատիչները, որոնք նույնպես շատ լավ հարմար գնով են, տնտեսումով են, իրենք եւս շատ լավ մաքրում են, վերացնում են աղտոտիչները ցանկացած սպասքից եւ կարելի է լվանալ, ինչպես նաև ձերքով նաև, այս իրենք կարող են ձերքի որպես ձերքել են կարելի օգտագործել։ Նաև կարելի է այստեղ մեր ամալվացող մեքենաների մեջ կարող ենք նաև այս մեր պատիչներով լվանալ նաև արծաթի սպասքը, որը այսինքն ինքը չի վնասում ընդհանրապես արծաթյա սպասքը նաև։ Մյուս մեր լավ հիտ ակցիաներից են, տնտեսումով շատ լավ, ընդհանուր խոհանոցի ունիվերսալ մաքրելու հեղուկը, տարբեր տարածքներից շատ հեշտությամբ կարողանում եմ մաքրել յուղը, կլինի դա ընդհանուր մեր կահույքի վրայից, կլինի դա ընդհանուր ումովանիք ոնց էր լվացարանը, եւ մաքրում է եւ հակաբակտերիալ է, շատ լավ հակաբակտերիալ նորույթ, վերջի 2-3 կատալոգի ընթացքում նորույթ է, մեր այս մյուս փոքրիկ ունիվերսալ էլի միջոցը հակամանրային, շատ լավ մաչելի գնով, ինչպես նաև մետաղական մասերը մաքրելու, մակերեսները մաքրելու, մեր կաստրուկաները նաև մաքրելու, մեր կրեմը, իրենք շատ լավ նորից տնտեսումով են,
Այս դեպքում կարող ենք ձեռք բերել, եթե կատարում ենք նորից կատալոգի գնով 4490 դրամ, կատալոգի գնով, այսինքն կարող են նորից տնտեսում լինել 20-ից 26%. Այս երեք միջոցները կարող ենք ձեռք բերել յուրաքանչյուրը 890 դրամով։ Ու այս ապրանքները եթե իրենք բոնուս գնումի դիմաց են գրված, երեխեք վերցնում եք պրոմո դաշտից, չեք ավելացնում զանգյուղ, որովհետև հարց կարող առաջանա, որ ինքը թանկ է։ Եվ վերջինը, որ առանձնացրել եմ, էլի շատ ուղղակի շատ լավ տնտեսում, դա մեր դիմափոշին է։ Շատ լավ դիմափոշի, որը փայլած ազգույթ ունի, այսինքն նաև կարգավորում է խտությունը, նորաձև մագնիսական փաթեթավորման մեջ է ինքը։ Այս դիմափոշին շատ լավ հարթեցնում է մաշկը, ունի երկու տարբեր երանգներ, բաց բեժ և հենց բեժը։ Եվ վստահ եմ, որ ով առաջի անգամ օգտագործի, հաստատ երկրորդ անգամ ուրիշ դիմափոշի չի առնի, այդ վստահ եմ ուղղակի, որտեվ շատ լավն է։ Ես ինքս օգտագործել եմ, երեխեք, դե քանի որ սիրում եմ փորձել ուրիշ բաներ, դուրս եկավ ուրիշ դիմափոշի, բլուր էֆեկտով։ Ես վերցրեցի, դժգոհ չեմ, ինքն էլ է շատ լավը, բայց կոնկրետ այս դիմափոշում ոչ մի բան չի հասնի, կոնկրետ իմ համար, իմ մաշկի համար ինքը շատ լավն է։ Ու երկու եղանակով այդ օգտագործելու հնարավորությունը էլի շատ լավն է, որ մենք կարող ենք մեր սպոնժը թրջել ու թրջել եւ թաց տարբերակով, հա, իրան օգտագործել։ Չգիտեմ, ես իրան շատ-շատ սիրեցի։ Ու դաև ինձ մոտ, չգիտեմ, դա ինձ տպավորություն էր, դե դիմա արդարումս գրեթե ամեն օր եմ անում, ու եթե կարողա տոնային կսուկ չօգտագործեմ, բայց դիմա փոշի միշտ եմ օգտագործում, ինքը շատ երկար նաև պահպանում է մեր, ես երկար իրան օգտագործեցի։ Նաև դիմափոշին օգտագործելուց շատ ավելի երկար է նաև մեր ընդհանուր դիմահարդարումը օրվա ընթացքում, այսինքն չի փչանում, ավելի երկար է լինում։ Հիմա ուզում եմ խոսել երեխեք 4 մաշկին ո՞նց է։ Գայ ջան, չեմ կարա ասեմ 4 մաշկին ո՞նց է, որովհետև իմ մաշկը կոմբինացված ավելի շատ յուղոտ է, պետքա երևի կամ ներքև ու մոտիվներ կարդաս, ինչ են գրում, հա, կաբինետում կա այդ օծիվների տեղը, կամ, չգիտեմ, վերցնես ամբողջ։ Ես ճիշտն ասած, նեք, այս դեպքում, եթե 4 մաշկա լինում ու ինձնանից խորհուրդ են հարցնում, առաջարկում եմ մեր մյուս սիվրտկան, շիճուկը, որը մեր դիմահարդարումից առաջ կսում ենք, ինքը շատ լավ հարթեցնում է, շատ լավ փափկեցնում և յուղոտություն է տալիս մաշկին, որից հետո ասում եմ կարող են օգտագործել այս դիմափոշին։ Այդպես էլ են փորձել շատ լավ դիմահարդարումից առաջ ունավեցնել, սնուցել մաշկը։ Ու եթե ճիշտ է սնուցվում, այս դեպքում արդեն այդ չորությունը ոչ մի խոչընդոտ չի լինում։ Այս դեպքում էլ, հա, երեխեք, շատ լավ գնով է, 3590 դրամով, կրկին կատալոգի գնով, այն կարող է զեղչվել 20-ից 26%։ Այսքանն էի առանձնացրել կատալոգից, բայց մի փոքր նաև ուզում եմ երեխեք խոսել մեր մեկնարկային ծրագրերի մասին։ Եվ Հայաստանում, եւ Ռուսաստանում, տեսեք, մեր մեկնարկային ծրագիրը մեր նորեկների համար շատ լավ հնարավորություն է, որպեսզի կարողանան օգտվել ընդհանուր հավաքածուներից շատ մարջելի գնով, այսինքն երբ կատարեն կատալոգային 22490 դրամի պատվեր, վճարելով 20% զեղչ ավելի քիչ, այս դեպքում հաջորդ այնը երևի ավելի ճիշտ կլներ, որ զեղչված գնով նշեիր։ Հա, որովհետև հիմա պետք է ուշադրություն դարձնել զեղչված գնին, որպեսզի երեխեքը չշփոթեն, ավելի ճիշտ կլինի։ Զեղչված գները ասեմ։ Զեղչված գները, եթե կա նկարը, եթե չէ, ես հեսա։ Դու պայմաններն ասա, ես հեսա գնա։ Ես հա։ Մի վարկյան, Ներ ջան։ Ներոպը կներեք, երեխեք։ Իմ զբրնի մեջ է, ես առանձնացրել եմ իրեն։ Կարա ուղարկեմ։ Ուղարկեցի՞ն եք։ Ուղարկեմ, հա։ Հեսա ուղարկեմ, ուղարկեմ։
Հայաստանն ու Ռուսաստանը ուղարկեց։ Հայաստան։ Առաջինը խոսեմ մեկնարկային ծրագրի մասին։ Խոսեմ այս դեպքում։ Ահա, տեսեք, արդեն օգտվել մեզ գրեցին, որ 4 մաշկի համար շատ լավ օգտագործում են երեխեքը, շատ լավ դիմապոշի նստում է դեմքին։ Ռեսան։ Մեկնարկային ծրագիրը նշեմ, որ փոփոխվում է ընդամենը միայն առաջին քայլը, դա էլ մեր նորեկինվերն է։ Այս դեպքում հաջորդ քայլերից օգտվելու համար, եթե մենք կատարում ենք ներքին գներով 17,990 դրամի պատվեր են կատարում, ապա հաջորդ քայլի մեկնարկային ծրագրից օգտվելու համար հաջորդ քայլի նվերը մենք ստանում ենք 2,700 դրամով։ Մեր հաջորդ մինիմալ 9,550 պատվերի դեպքում։ Իսկ եթե կատարում ենք 35,990 դրամի պատվեր, այս դեպքում մենք հենց հաջորդ քայլի նույն հավաքածուն ստանում ենք 900 դրամով։ Նորից պետք է պատվիրենք 9,550 դրամի պատվեր կատարենք եւ այս դեպքում հավաքածուն կվերցնենք 900 դրամով։ Ռուսաստանում մի փոքր այլ են թվերը, այս դեպքում 1990 ռուբլի կատարելու դեպքում հավաքածուն ձեռք ենք բերում 299 դրամով, հաջորդ պատվերի հետ մեկտեղ, հաջորդը մինիմալ պետք է լինի 1000 ռուբլու պատվեր, իսկ 3999 դեպքում ձեռք ենք բերում արդեն իսկ 99 ռուբլիով։ Ուզում եմ այստեղ ասել, բացի այս այն, որ մեզ շատ շահավետ է, որպեսզի մենք օգտվենք 900 դրամով կամ 199 ռուբլիով ձեռք բերենք մեկնարկայինի մեր քայլերը, շատ կարևոր է նաև մեր մյուս ինչի մասին ուզում եմ խոսել, դա 50 և 100 բարի առավելություններն են։ Այսինքն, երբ որ մենք կատարում ենք այս դեպքում 50 բալի պատվեր, երբ ձեռք ենք բերում մեր հավաքածուները 900 դրամով կամ հենց 99 ռուբլիով, նաև ունենք շատ-շատ առավելություններ։ Օրինակ 50 բալի առավելություններն են, մենք ստանում ենք արդեն 26% ձեռք 20-ի փոխարեն հաջորդ կատալոգի ընթացքում։ Ընդհանուր խմբի միավորներից գոյացած ստանում ապրանքաշրջանառությունից ելնելով, բալերից ելնելով ստանում ենք արդեն աշխատավարձ մեր հաշվին։ Ասացի, որ օգտվում ենք մեկնարկայինից 900 դրամով եւ ունենում ենք ավելի շատ ակցիաներ պրոմո դաշտում։ Սա 50 բալի առավելությունն է, 100 բալի առավելությունը նշեմ, չունեմ իմ մոտ, բայց հիշում եմ մի քանի առավելությունները նշեմ։ 100 բալի դեպքում մենք կոչվում ենք VIP, այսինքն նորից ստանում ենք 26% ձեռք, ստանում ենք փորձանմուշներ, տանմակրության պարագաների, չեն եք ջան, դու կփաստես, քանի որ մեր VIP-երից ես, առավելություններ, ստանում ենք աշխատավարձ, ինչպես նաև լինելով VIP, կարողանում ենք մեկ շաբաթ շուտ հաջորդ կատալոգից կատարենք մեր գնումները։ Երկու շաբաթ շուտ, հա, ճիշտ է։ Բայց մի անգամից չի, նո, VIP-ինի ծանոթություն, բայց հա, բայց կայ։ Եվ նաև այս դեպքում Faberlic-ը գրանցումներ կատարելիս մեր ստրուկտուրայում էլ հենց գրանցում եք կատարում, չէ՞։ Երրորդ կատալոգից ես իշնացել երեխեք չունեի ձեռքից տակ, հիշելով ասում էի։ Ես իրականում վերջում ավելացրեցինք, չէ՞, սլայդներում ու մոռացել ենք 100 բառը դրենք, ոչինչ։ Եվ ամենակարևորը 70%-ի մասին չմոռանալ, լաջավոր այս դեպքում ունենում է 2.70։ Ունենում է 2.70, ինչպես նաև մեր բոլոր նորեկներն էլ, ովքեր որ կատարում են 2 կատալոգ շարունակ պատվերներ, մինիմալ հաջորդ կատալոգին երեխեք արդեն իսկ ունենում են 1 ապրանք 70% ձեռքով, որը երկարացվել է արդեն մինչև 18-րդ կատալոգի ավարտը։ Երևի չէ այսօր այսքանն էի ես առանձնացել։ Ապրեցի, ապրեցի։ Ուրեմն քիչ չդատեք առաջի Skype-ս։ Բայց ի՞նչ կա դա։ Երեխեքի ծով միացած են, մեծ բավականություն ստացան, ամեն ինչի մասին շատ լավ պատմեցի։ Պատմեցի, շատ լավ ներկայացրեցի։
ինձ շատ դուր եկավ քո ներկայացրածը, ես դեռ չի հասել տենց ակցիաները ուսումնասիրել, հա նորույթները ուսումնասիրել եք, ակցիաները չի ուսումնասիրել, ապրես շատ ներկայացրել, դեքել ապրեք, որ միացաք, ես ասում, որ սա կլինի շարունակական ու օգտվել, ես էի ուզում ասել, քո սեփական խանութի հա, օգտվել քո սեփական խանութից շատ շահավետ է ու եթե դու լինես հավատարիմ հաճախորդ քո խանութի, երեխեք, վստահեցնում եմ ձեզ, որ ամենա-ամենա մինիմալ չափով էլ, եթե դուք լինեք ձեր խանութին հավատարիմ, խանութը ձեզ իր շնորհակալությունը կհայտնի հենց մենակ Like Faberlic-ի տեսքով կամ եթե ընթացքում կարողանաք անեք 50 բալ, 100 բալ, մեկներկային ծրագրին մասնակցեք, ամեն մի քայլով, որ լինեք հավատարիմ հաճախորդ, ձեր խանութի կունենաք եւս մի առավելություն։ Իսկ դու ապրես շատ ես ամեն ինչ։ Դուք էլ երեխեք ապրեք շատ։ Փորձեցի հակլինի շարունակական։ Ես ջան, շատ առաջի Skype-ի համար իր շատ լավ էր ամեն ինչ, իհարկե գիտենք ներքին միշտ էլ կա ներքին մի փոքր անհանգստություն, մի փոքր մտավախություն, միշտ առաջին ամեն ինչի մի փոքր դժվար է լինում։ Իմ առաջի Skype-ի ժամանակ էլ ոչ մեկ չէր կարողացել միանալ ու ես ինքս ինձ խոսում էի, մտածում էի, տեսնես ինչ են անցնում, են չեն անցնում, նորմալ է, նորմալ չի, բայց հա, ես մի ականջով էի։ Հա, ես հիշում եմ, այդ մի Skype-ը տենց էր ստացել, ու ամեն ինչ իրական միտքով գնում ա, ու շատ լավ է, շատ լավ ներկայացին, համոզված եմ, որ աղջիկներն էլ եւս մեկ անգամ ոնց որ թերթեցին կատալոգը, առ իրենց համար առանձնացեցին ինչից կարող են օգտվել, վերհիշեցին նաեւ իրենց առավելությունները, ինչից պիտի օգտվեն, ինչի համար պիտի օգտվեն, ինչ նորույթներ ունի ընկերությունը, քանի որ մենք ինչքան շատ ինքներս խոսենք, նաև մեր թիմակիցները ավելի շատ անդրադարձ կկատարեն իրենց համար ինչի կարիք ունեն գնումներ կատարելու, քանի որ շատ անգամ մենք, երբ որ չենք ուսումնասիրում, մտածում ենք այս պահին մենք դեռ գնելու ոչինչ չունենք։ Իսկ երբ որ մենք ավելի շատ ենք կենտրոնանում նաև ակցիաների վրա, նորույթների վրա, հաստատ մեզ նախ առաջինը հետաքրքրություն է առաջանում, տեսնես այս product-ը ինչպեսին կլինի, երկրորդը նաև ավելի լավ անալիզ ենք անում այդ պահին ինչի կարիք ունենք։ Ես իհարկե ուզեցեմ դեմքը բացել, ես հիմա բալիկից վերել եմ սահելու, երևի խաղալու ու մեր բիզնեսի ամենալավ առավելությունը, որի աղջիկը տստզում էր, մենք դուրս եկանք տնից ու հիմա այստեղից եմ ցույց կարայի տալ մի հատ, դուք էլ կժպտայիք, իրականում քաղաքից դուրս շատ մանկական լավ տեղ եմ եկել ու երեխաների հետ բզբզոտ ժպտալ բան ու մենք մեր աշխատանքն ենք։ Երեխեք, բայց նորից անտարի մեջ ենք, է, հենց այդ է։ Այդի կոմոտա երևի մենա, վերևից էլ եմ մի հատ մարդուկի վրա սխի, իմոց ոմա։ Սեղ մեծի, գրուպնայի սիրտա։ Անդեղ աստանիշ կա, ուղայքի ջեն պագի, այդ երևի նորեքներից ինչ-որ կպնում են, որ լինում անթանուր, ինքը տարդարձում այդ գրուպավոյ չգիտեմ ինչ, լալ ջան։ Ահա, ես ուղեցի։ Ահա, տեսա նեղում էի անդարի դուսեկա։ Անա հիտի անտարում էինք, դիլի ջան։ Անա հիտի հատուստ։ Ան ջան, մենք էլ քո հետ տենց, մենք մեր ձևով էինք, դիլի անտարում։ Ես չգիտեմ, դեմք տեսնում, թե տեսնում եք, որ ինչ տեսնում եք։ Չեմ տեսնում, որ ինձ ասեց։ Հա, տեսա, տեսա։ Իմ դեմքի ենք։ Իմ ջե երեխեք, վերեմ իմ, տեսեք, բանկական շատ գեղեցիկ վայրա, այդ չեմ կարողանում շրջապ կամերան Skype-ից, հա։ Իմ մոտ ինչ-որ էլի խնդիր է տալիս, բայց միջավայր եմ, որ լրիվ անտարային ու շատ հաճելի է, երբ որ դու կարողանում ես եւ քո աշխատանքը, եւ քո ինչ-որ չափ հանգիստ է, ամեն ինչը հարմարացնես ու մեր